Բարի երեկո, հանդիպում փաստաբանի հետ է եթերում, ես Արթուր Հայրապետյանը, այսօր զրուցել եմ փաստաբան Գագիկ Գրիգորյանի հետ, բարի երեկո. Բարի ձեզ. Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար. Ես էլ եմ շնորհակալ. Պարոն Գրիգորյան, խոսենք Ժամանակակրական դատարանի հուլիսի 12-ի որոշման մասին, որը վերաբերվում է ըստ կտակի ժառանգության փաստացի դիապետման և կառավարման եղանակով ընդունելու հարցին, և ըստ այդմ բացենք հա մի փոքր այսպես փակատծերը, հասկանանք ինչի մասին է խոսքը։ Շատ լավ, եւս մեկ անգամ շնորհակալություն հրավերի համար ու այս հնարավորության համար, որով կարողանանք այլ ավելի, այսպես ասած, իրազեկել քաղաքացիներին, մեր քաղաքացիներին կայացված որոշման վերաբերյալ, որովհետև ինքը կարևոր, շատ կարևոր նշանակություն ունեցող որոշում է, որով կապված ըստ կտակի ժառանգության ընդունման հետ։ Ուրեմն ինչ ունեինք, ինչ իրողություն էր ձևավորվել արդեն 10 տարուց և ավելի, մեր քաղաքացիական օրենսգիրքը ժառանգության ընդունման համար նախատեսում է 2 եղանակ։ Դե ժառանգությունը ինձ թվում է մեր համակաղաքացիներին բոլորին էլ, հասարակության բոլոր անդամիներին էլ ծանոթ հասկացություն է, թե ինչ է ժառանգությունը։ Դա այն ունեցվածքն է, այսպես ասած, որը այն ունեցվածքն է, որը որ քաղաքացու մարդու մահից հետո փոխանցվում է նրա ժառանգներին, իսկ թե ինչպես է որոշվում ժառանգությունը, դա կախված է ուրեմն ժառանգատուի, այսինքն մահացող անձի քաղաքացու սեփականատիրոջ կամքից, որը արտահայտվում է ըստ կտակի, արտահայտվում է կտակով, երբ որ կտակ է անում ժառանգատուն, և կամ եթե կտակ չի արել ժառանգատուն, դա որոշվում է օրենքով, ըստ էության օրենքով որոշվելու այդ կարգավորման տրամաբանության հիմքում է, ինչպես և արդարացիորեն նաև սահմանադրական դատարանն է այդ ուրեմն սահմանադրական դատարանն է իր որոշման մեջ նշել, դա էլի ժառանգատուի ենթադրյալ կամքն է արտահայտված օրենքում, այսինքն քանի որ ըստ կտակի, եթե կտակով ասենք ժառանգատուն չի որոշել, թե ովքեր պետք է իր գույքը, իր մահից հետո ովքեր պետք է դառնան իր գույքի սեփականատեր, ժառանգությամբ ընդունեն, այդ դեպքում օրենքը ելնում է այն կանխավարգածից, որ եթե ենթադրենք ժառանգատուն կտակ աներ այլ կամ կարտահայտեր, ում կփոխանցեր այդ գույքերը այդ տրամաբանության, օրինակ ըստ օրենքի ժառանգության դեպքում առաջի հերթի ժառանգները համարվում են նրա երեխաները, ամուսինը, այսինքն օրենսդիրը հենց այդ տրամաբանությանն է եղել, այսինքն ընտանեկան անձնական կապերի այսպես մոտիկությունից, հա, խորությունից, այսպես ասենք, այդ տրամաբանությամբ օրենսդիրը առաջնորդում, ինչու ես այսպես ներածական սա ներկայացրեցի, նրանով որ ցույց տանք, թե խնդիրը ինչում էր կայանում։ Հիմա մեր օրենքը ժառանգության ընդունման համար 2 եղանակ է սահմանում, նոտարին, ուրեմն ժառանգատուի մահից հետո 6 ամսվա ընթացքում նոտարին դիմում ներկայացնելու միջոցով, կամ ժառանգական գույքը, ժառանգագույի գույքը այդ 6 ամսվա ընթացքում հաստացի այսպես տիրապետման և կառավարման եղանակով, ինչ է սա նշանակում, երբ որ ասենք ժառանգատուի մահից հետո ժառանգը սկսում է այսպես մի քիչ կենցաղային բառապաշարով, եթե ասենք, տիրություն անել այդ գույքին, դրա հետ կապված ծախսեր անել, դրա պահպանությամբ զբաղվել, կոմունալ վճարներ անել, հարկեր վճարել այդ գույքի հետ կապված, թույլ չտալ, որ այլ անձիկ վնասեն և այլը։ Այս բոլոր գործողությունները ըստ էության օրենսդիրը դիտում է որպես ժառանգության ընդունման մի եղանակ, որով որ ժառանգը արտահայտում է իր կամքը ժառանգությունը ընդունելու վերաբերյալ։ Հիմա, ուրեմն մոտ 10 տարի առաջ Վճարբեկ դատարանը նախադեպային նշանակության մի որոշում էր կայացրել, որով նշել էր, որ ըստ կտակի ժառանգությունը
չի կարող ընդունվել այդ իմ ասած փաստացի տիրապետման եւ կառավարման եղանակով եւ դու պարտադիր պետք է դիմես նոտարին այդ 6 ամսվա ընթացքում ժառանգությունը ընդունելու համար։ Հա, հիմա ոչ հիմա համանդրական դատարանը իմ դիմումի հիման վրա ընդունելով իմ փաստարկները ուրեմն կայացրեց որոշում եւ արտահայտեց իրավական դիրքորոշում, մեկնաբանեց քաղաքացիական օրենսգրքի այդ հոդվածը եւ ասաց, որ ըստ կտակի ժառանգությունը եւս կարող է ընդունվել փաստացի տիրապետման եւ կառավարման եղանակով։ Սա ինչով է կարեւոր, նայեք, օրենքը ինչ ուրեմն ինչ ձևով է հարցը կարգավորվում փաստացի տիրապետման եւ կառավարման եղանակով ընդունման հետ կապված։ Ասում եմ, որ եթե այլ բան ապացուցված չէ, ապա ժառանգությունը փաստացի տիրապետման եւ կառավարման այն ժառանգով որ սկսում է փաստացի տիրապետել եւ կառավարել ժառանգական գույքը, ժառանգատուի գույքը, ապա ինքը համարվում է ընդունված, ժառանգությունը ընդունած։ Սա էլի գալիս ենք այն անձնական ընտանեկան հարաբերությունների տրամաբանությունից, որ օրինակ տղա որդին հոր գույքը հոր մայից հետո սկսում է այսպես ասած ստիրություն անել, չէ՞։ Ինքը դրանով իսկ արտահայտում է իր կամքը ժառանգությունը ընդունելու ուղված։ Այնտեղ կարող է լինել նաև ուրեմն այդ վճարումները կատարելը, հոգ տանել եւ այլը, պաշտպանել գույքը, սրանով ինքը արտահայտում է ժառանգության ընդունման իր կամքը։ Եթե իրականում ինքը այդ գործողություններն կատարելով կամ այդ ժառանգություն չի ընդունել, չի ունեցել նման կամ եթե ինքը իրականում այդ գործողությունները չի կատարել, ապա այդ դեպքում պետք է այդ հանգամանքները ապացուցվեն, որով որ արդեն կհաստատվի, որ ասենք ինքը ժառանգությունը չի ընդունել, այդ հանգամանքը կհաստատվեր։ Եվ ես նաև ինչի համար եմ կարևորում, սկզբից էլ նշեցի, որ քաղաքացիները սրա մասին տեղեկացված լինեն, որ նրա համար, որ մեր օրենքում որևէ վերապահում նախատեսած չէր ու նախատեսած էլ չի, որ ըստ կտակի ժառանգությունը փաստացի տիրապետմամբ չես կարող ընդունել։ Այսինքն մեր օրենքն ասում է, որ կարող ես ընդունել, բայց վճռաբեկ դատարանի այդ դիրքորոշումը ասում էր, որ չես կարող ընդունել։ Ու խնդրի խորությունը նաև նրանով էր պայմանավորված, որ ասենք որդին հորից կտակ է ունենում, հայրը կտակում է իր գույքը որդուն, որի մահից հետո որդին իմանալով, որ ինքն է ժառանգը ըստ կտակի, սկսում է տիրություն անել գույքին, փաստացի տիրապետման եւ կառավարման ընդունել, հետո երբ որ արդեն այդ բնականաբար ժառանգատուի մահը հարազատների համար դա դժբախտություն է եւ այդ ամենի ինչի այդ դժվարությունները, այդ դժվարկացությունը հաղթահարելուց հետո արդեն սկսում են նաեւ մտածել այդ գույքերի ձևակերպման հետ կապված հարցերով, ու ենթադրենք 6, հա, 6 ամիս անցնում է այդ ընթացքում, գնում եմ նոտարի մոտ, ասում եմ, եկել ենք ժառանգություն ընդունել, ասում էր վճռաբեկ դատարանի դիրքորոշման համաձայն, ասում էր, որ դու բաց ես թողել ժառանգություն ընդունելու ժամանակը, դու չես կարա փաստացի տիրապետման ժառանգություն, հա, հա, խոսքը 6 ամսվա ընթացքում ժառանգություն ընդունելուն է ժառանգություն, հա, ասում էր, դու փաստացի տիրապետման կառավարման հիմա որ եկել ես, ապացուցում ես, որ ընդունել ես, դու չէիր կարա ընդունել, դու պետք է գայր դիմում ներկայացնեիր ու միայն այդ եղանակով կարող էիր ընդունել, ու արդյունքում այսպես ըստ կտակի ժառանգները փաստի առաջ էին գնում։ Բայց հիմա, քանի որ արդեն համանդրական դատարանը իր որոշմամբ այդ խնդիրը լուծեց, այսուհետ քաղաքացիները նաև այդ եղանակով կարող են ընդունել, և շատ կարևոր է, որ տեղեկացված լինեն, և երբ որ մոտենում են նոտարների ժառանգության ընդունման համար, հայտնեն, նշեն, որ կա համանդրական դատարանի որոշումը, որը որ հաստատում է ինչ որ արդեն օրենքում գրված է, և այլևս պետք չի առաջնորդվել վճռաբեկ դատարանի
համապատասխան որոշման պարտահայտված դիրքորոշումներով և պետք է առաջնորդվել օրենքով և սահմանադրական դատարանի որոշումով։ Ու ինչով է, ու այս խնդիրը նաև շատ կարևոր է, նաև նու սեփականության իրավունքի և տնօրինման տեսանկյունից, այսինքն ժառանգատուի կողմից սեփականության իրավունքը տնօրինելու և ժառանգի կողմից ժառանգությունն ընդունելու միջոցով սեփականության իրավունք ձեռք բերելու առումով։ Ու այս հնարավորությունը, հա, որտեղ որ սովորաբար ըստ կտակի ժառանգության դեպքում հստակ արտահայտվում է սեփականատիրոջ կամքը, որ ինքն ուզում է, որ իր գույքի նկատմամբ սեփականության իրավունքի շարունակականությունն ապահովի այս կոնկրետ այս անձի միջոցով, այսինքն փոխանցվի այս անձին, ու օրենքն էլ հստակ ասում է, որ և ընդհանրապես ողջամիտ տրամաբանություն է այդ, ուրեմն ժառանգական հարաբերությունների տրամաբանությունը բնույթն էր դա պահանջում, որ հաստատ տիրապետման և կառավարման պանզը պետք է կարողանա դա ընդունել։ Ու այդ ժառանգը այդ եղանակով ընդունում է ժառանգությունը, բայց վերջում ընդունելով այդ ժառանգությունը ինքը համարում է, որ դարձել է այդ գույքի սեփականատեր, ստեղ շատ կարևոր է նշել նաև այն հանգամանքը, որ նաև փաստացի տիրապետման և կառավարման եղանակով օրենքն ասում է, որ պայից դու ժառանգություն ընդունեցիր, այդ պայից ինքը համարվում է ժառանգին սեփականության իրավունքով պատկանող անկախ անգամ դրա նկատմամբ իրավունքների գրանցումից, եթե դա ենթարկվի այդ գրանցման։ Ու սրանով փաստորեն լուծվեց այդ սեփականության իրավունքի խախտման խնդիրը, որովհետև վճարվեք դատարանի նման մեկնաբանության արդյունքում խախտվում էին քաղաքացիների տվյալ դեպքում ըստ կտակի ժառանգների սեփականության իրավունք ձեռք բերելու օրինական ակնկալիքի իրավունքը կամ կարող ենք ասել հենց սեփականության իրավունքը, սեփականության իրավունք ձեռք բերելու իրավունքը, և միաժամանակ խախտվում էր կտակողի կամ ժառանգատուի սեփականության իրավունքը, որովհետև նա առող կենդանի ժամանակ իր կամքն արտահայտել էր, թե ոնց պետք է, ով պետք է դառնա իր գույքի, իրանից հետո իր գույքի սեփականատերը, բայց այդ կամքը ստեղության չէր կատարվում վճարվեք դատարանի համապատասխան մոտեցման արդյունքում։ Ես իշխանում, որ կարողացա ձեր այսպես պատմածից հասկանալ, սահմանադրական դատարանը կտակի ժառանգության վերաբերյալ հստակ դիրքորոշում է արտահայտել և այն ավելի այսպես հեշտացրել է, հա՞, կարծես կտակի ժառանգության իրավունքը մարդու։ Ոչ թե, այո, ընդունելու տեսանկյունից, ժառանգությունը ընդունելու տեսանկյունից, բնականաբար ըստ փաստացի տիրապետմամբ և կառավարման եղանակը ոչ թե հեշտացրել է, այլ ընդունման այն մի եղանակը, որը որ օրենքով գոյություն ուներ, սահմանադրական դատարանի որոշման արդյունքում ինքը կշարունակի գործադրվել, կգործադրվի, որը որ վճարվեք դատարանի որոշման արդյունքում չէր գործադրվում։ Այսինքն, քանի որ վճարվեք դատարանի որոշման հիման վրա ասվում էր և նոտարներն էլ էին այդպես առաջնորդվում և դատարանները ևս, ասում են փաստացի տիրապետման, կառավարման դու չես կարա ժառանգություն ընդունել։ Եվ վիճարկելի էր դառնում, հա՞։ Չէ, ընդհանրապես այն քաղաքացին, այն ըստ կտակի ժառանգը, ով ժառանգություն ընդունում էր փաստացի տիրապետման և կառավարման, արդյունքում զրկվում էր ժառանգությունը ըստ կտակի ժառանգությունը ընդունելու հնարավորությունից։ Եթե օրինակ, հա, ինքը նաև ըստ օրենքի ժառանգ էր լինում, գուցե հնարավորություն էր ունենար ըստ օրենքի ժառանգությունը ընդուներ, բայց եթե ըստ օրենքի ժառանգ էլ չէր, նշանակում է, որ ինքը ընդհանրապես ժառանգություն ընդունելու հնարավորությունից զրկվում էր։ Այն դեպքում, եթե որ ժառանգատուն կամ գույքի սեփականատերը իր կամքն արտահայտել էր իր գույքի տնօրինման վերաբերյալ, իսկ սեփականության իրավունքը դա բացարձակ իրավունք է, և դրա տնօրինման հետ կապված վճռորոշ և որոշիչ հանգամանքը դա հենց սեփականատիրոջ կամքն է, ստացվում է, սեփականատիրոջ կամքը անտեսվում էր այդ մոտեցման արդյունքում, իսկ հիմա վճռաբեկ դատարանի որոշման արդյունքներով այլևս չի անտեսվի։
Ուսանք որ դրական այսպես միտում կա այս օրենքի վերականգնման, հա, սահմանադրողներ վերականգնման։ Այո, կարող ենք այդպես ասել, որովհետև օրենքը կար, բայց դրա սխալ մեկնաբանման արդյունքում սահմանադրականությունը չկար։ Այո, դրա սահմանադրականությունը չէր ապահովում, դրան տրվել էր ոչ, այսպես ասած, հակասահմանադրական մեկնաբանություն, այսպես կարող ենք ասել, որի արդյունքում խախտվում էր անձանց ըստ հիմնական, ըստ կտակի ժառանգների սեփականության իրավունքը։ Հիմա արդեն սահմանադրական դատարանի որոշման տրված մեկնաբանության և դրա կիրառման արդյունքում այլևս այդ իրավունքը չի խախտվի և ըստ կտակի ժառանգները օրենքով և ողջամտորեն տրամաբանական այդ ժառանգության ընդունման եղանակից կարող են օգտվել և ընդունել ժառանգությունը, որը որ նորմալ է, որը որ հենց են, երբ որ խոսում ենք սահմանադրականությունից, հենց սա ևս այս առումով սահմանադրականության վերականգնման մի դեպք է, արդյունքում սահմանադրական դատարանի որոշման պետ խնդիրը լուծվեց և հուսով եմ, որ պրակտիկան էլ արդեն հենց կզարգանա սահմանադրական դատարանի որոշման համաձայն։ Շատ լավ, եթե լրացումներ կամ ավելացումներ որևէ բան ուզենայիք ավելացնել։ Ըստերության հիմնական կետերը ինչ որ անհրաժեշտ էր նշեցի, կարևոր է, որ քաղաքացիները իմանան, որ այսուհետ իրենք ըստ կտակի ժառանգությունը ժառանգատուի մահից հետո, ժառանգությունը բացելուց հետո, 6 ամսվա ընթացքում ժառանգական գույքը փաստացի տիրապետելով և կառավարելով կարող են ընդունել։ Եվ եթե որևէ պետական մարմնում իրեն ասեն, որ այդ հնարավորությունը չկա, իրենք պետք է նշեն, որ կա և դրա վերաբերյալ կա նաև սահմանադրական դատարանի որոշում, որն ասում է, որ իրենք կարող են ընդունել փաստացի տիրապետմամբ և կառավարմամբ ժառանգությունը։ Իսկ փաստացի տիրապետմամբ և կառավարմամբ ընդունելը արդեն իսկ նշեցի, դա այդ գույքի նկատմամբ հոգ տանելն է։ Օրինակ, ենթադրենք բնակարան ունի ժառանգատուն, կտակով էլ ժառանգել է, ասենք, իր որդուն կամ աղջկան կամ չգիտեմ, որևէ անձի, իրեն հարազատ կամ ոչ հարազատ, այդ գույքի հետ կապված գույքահարկ վճարելը, օրինակ, գազի կոմունալ այդ վճարները, էլեկտրաէներգիայի ջրի վարձերը վճարելը, համատիրության հետ կապված վճարումները կատարելը, աղբահանության վճարումները կատարելը, գույքը իր տիրապետության տակ վերցնել, օրինակ, բանալին վերցնել և տնորինել և տիրապետել այդ գույքը։ Այս բոլորը փաստացի տիրապետման և կառավարման եղանակով ժառանգության ընդունման ձև են։ Հետևաբար մեր քաղաքացիները այսուհետ կարող են շատ հանգիստ այդ եղանակով ընդունել ժառանգությունը և ընդունելուց հետո էլ, երբ որ անհրաժեշտ է ձևակերպում ներկատարել, գնալ ներկայանալ նոտարներին և պահանջել, որ ժառանգության իրավունքի վկայագիր ստանան, որպեսզի այդ ձևակերպումները կատարեն։ Ստեղ մի հանգամանք էլ կուզեի նշել, որ ըստերության ինչու էր վճռաբեկ դատարանը նման մեկնաբանություն արել, ինչով էր դա պայմանավորված։ Պայմանված է նրանով, որ իրենք ասում են, որ գործնականում այդ եղանակով ըստ կտակի ժառանգության ընդունման դեպքում անորոշություններ են առաջանում, կապված օրինակ ըստ օրենքի ժառանգների կողմից ժառանգության ընդունման իրավունքի իրացման հետ, կամ կտակային հանձնարարությունները կատարելու հետ, քանի որ փաստացի տիրապետման ժառանգության ընդունման դեպքում հաճախ լինում են դեպքեր, երբ որ ժառանգը ընդունում է ժառանգությունը, բայց համտասան ձևակերպում չի կատարվում։ Բայց օրինակ կարող է լինել մի իրավիճակ, որ այսպես արտակուստ գուցե և տպավորություն ստեղծվեր, որ
ոչ գիտես ըստ կտակի ժառանգը ժառանգությունն ընդունել է, ոչ գիտես չի ընդունել, եւ ըստ օրենքի ժառանգն էլ չգիտի ինչ անի, դիմի նոտարի ժառանգության ընդունման համար, թե ոչ, որովհետեւ ըստ օրենքի ժառանգը կարող է ժառանգություն ընդունել միայն այն դեպքում, երբ որ ըստ կտակի ժառանգություն չկա, եւ ըստ կտակի ժառանգ չկա, կամ եթե կա, նա հրաժարվել է ժառանգություն ընդունելուց. Այնտեղ կան նաև այլ բացառություններ, այդ դրան չանադառնամ, հա, ու այս իրավիճակում հարց էր բարձրանում, բա այդ դեպքում ըստ օրենքի ժառանգները ինչ անեն, այդ դեպքում ըստ օրենքի ժառանգները, ինչպես եւ որ արդարացիորեն սամանդրական դատարանն է նշել, իրենք հնարավորություն ունեն իրենց իրավունքների պաշտպանության համար անհատական գործողություններ կատարելու, եթե իրենք ունեն ապացույցներ, և կարող են ապացուցել, որ օրինակ ըստ կտակի ժառանգը ժառանգությունը չի ընդունել, կարող են այդ հարցը բարձրացնել նաև դատարանում և պահանջել, որ իրենք ընդունեն ժառանգությունը, քանի որ ըստ կտակի ժառանգը ժառանգությունը չի ընդունել, եթե կարող են դա ապացուցել. Հենց դրա համար է, որ ենք օգտագործում այդ ձևակերպումը, երբ որ ասում են, եթե այլ բան ապացուցված չէ. Նույն կերպ և կտակային հանձնարարությունների հետ կապված, այն անձիկ, ովքեր այդ հանձնարարությամբ շահառու են, նրանք ևս իրենց իրավունքների պաշտպանության համար, եթե նման խնդիր է առաջանում, կարող են անհատական գործողություններ կատարել, դիմել դատարան և պահանջել, որ անհատական հանձնարարությամբ իրենց փոխանցվելի արժեքը փոխանցվի իրենց և ապահովվի կտակի ամբողջական, այսպես ասած, կատարումը կամ իրացումը։ Հետևաբար այդ ըստ էության սամանդական դատարանը նշեց, որ այդ անորոշությունները իրականում այսպես ուրճացված և ենթադրական են, և դրա հետ կապված այդ հարցադրումները, որ առաջ էր քաշվում, դրանց հետ կապված հարցերը օրենքում ունեն իրենց պատասխանները, և որևէ այլ անձանց իրավունքներ ըստ կտակի ժառանգությունը փաստացի տիրապետման և կառավարման եղանակով ընդունելու իրավական հնարավորության պայմաններում չի խախտվում։ Հետևաբար դա ամբողջությամբ սահմանադրական է, և հենց այդպես էլ պետք է կիրառվի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսօր այսքանը, կհանդիպենք երկու շաբաթ։